Միջազգային կառույցներում ակտիվ եւ արդյունավետ աշխատանքը շարունակում է լինել ԲՀԿ ԽՄԲԱԿՑՈՒԹՅԱՆ առաջնահերթ խնդիրների շարքում։ Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ կայացած աշխատանքային հանդիպման ընթացքում ԽՄԲԱԿՑՈՒԹՅԱՆ պատգամավորները ներկայացնում են կատարված աշխատանքն ու նախանշում առաջիկա անելիքները։ Քննարկման առանցքում աշխարհում մեծ աղմուկ բարձրացրած Հունգարիա-Ադրբեջան ամոթալի գործարքն է, հարված ոչ միայն եվրոպական արժեհամակարգին եւ միջազգային հանրությանը, այլեւ ամբողջ քաղաքակիրթ աշխարհին։ Եվրախորհրդարանի բարձր ամբիոնից ԵԽԽՎ-ում հայաստանյան պատվիրակության անդամ Նաիրա Զոհրաբյանն արդեն իսկ խստորեն դատապարտել է կատարվածը, կոշտ գնահատականներն իրենց սпасեցնել չեն տա նաև աշնանային նստաշրջանի ընթացքում։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը համոզված է, իր հայտարար արարքով Ադրբեջանն ինքնուրույն պատրեց սեփական դիմակն ու վարկաբեկեց իրեն համայն աշխարհի ու մարդկության առջև։ Ադրբեջանը այնպեսի քայլակատար, որ ինքը իրեն հայտարարել է։ Քնած մարդուն սպանել զորավարությունների ժամանակ, ազգի հերոսի կոչում տալ, արդարացնել, ինչ որ ներկայացնել, ազատ արձակել, դա ինքս իրեն ցույց է տալիս իրենց եղածը։ Հիմնական ասում ենք, որ այդ մարդկանց մտածելակերպը, պահվածքը, հիմնական քայլերը սա է։ Դե դուք ձեր մեջ վերլուծեք եւ տվեք գնահատականը։ Մենք ինքն ճիշտ ենք իրենք։ Միայն դա մենք ներկայացնենք ամբողջ աշխարհին, դա բավարար է մեր բոլոր խնդիրները կարգավորելու։ Իրենք իրենց պատկերը իրենց ձեռով ներկայացրել են։ Որքան ակտիվ լինեն հայաստանյան պատվիրակությունները միջազգային կառույցներում, այնքան շատ կլինեն հայնպաստ բանաձևերը, նկատում է Գագիկ Ծառուկյանը։ ԲՀԿ նախագահը կոչ է անում պատգամավորներին ակտիվ դերակատարություն ցուցաբերել միջազգային բոլոր հարթակներում եւ պատրաստակամություն է հայտնում աջակցելու ոչ միայն ԲՀԿ-ին, այլև քաղաքական մյուս ուժերի ներկայացուցիչներին։ Մենք պետք է ավելի ուշադիր լինենք, ես պատրաստական եմ ասենք, թե հիմնականում մեր պատգամավորներին աջակցելու, օգնելու, ֆինանսավորելու, տեղը տեղին կազմակերպված, որտեղ վարկած Հայաստան կուսակցությունը ներկայացնելու, Հայաստանը ներկայացնելու, եթե ձեր հետ կլինեն լի պատգամավորներ ուրիշ կուսակցությունների, իրենց համար են պատրաստ, որտեղ այսօր ընդհանուր գործը մեր բոլորիննա։ Դրա համար ինչ որ անհրաժեշտ է, մենք պատրաստական ենք ընթարաճելու, օգնելու, թեթևացնելու, կարգավորելու, որ լարժեք դուք արժանապատիվ գնաք, արժանապատիվ ներկայացնեք եւ ձեր խնդիրներն ու հարցերը լուծած-ստացած հետ վերադառնաք։ Իր հերթին պատգամավոր Վահե Հովանիսյանը նկատում է, խորհրդանում այնպիսի տպավորությունը, թե միջազգային կառույցներում պետք է բարձրաձայնել միայն Ղարաբաղյան հակամարտության եւ հայ-թուրքական հարաբերությունների մասին, մինչդեռ չպետք է մոռանալ, որ օրակարգային այլ խնդիրներ եւս կան։ Վարդան Օսկանյանն էլ առաջարկում է մեր երկրի արտաքին քաղաքական գերատեսչությունից տարածաշրջանային տարբեր խնդիրների վերաբերյալ մեկ համընդհանուր տեսակետ ներկայացնող փաթեթ պահանջել։ 10 հարց, 10 պատասխան, այդ ձևով է, մի Ղարաբաղն է, Թուրքիան է, տարածաշրջանային խնդիրն է, Իրանն է, որտեղ լիքը հարցեր են ծագում այդ խնդիրների ընթացքում, որ արժի կոնե այս կարևորագույն 10 հարցերում մենք միասնական դիրքորոշում ունենանք։ Ազգային ժողովի նախագահի մոտ խորհրդակցություններ, հանձնաժողովի նախագաների, հիմա հենց այդ ձևակերպմամբ 10 հարց, 10 պատասխան։ Շավարժ Քոչարյանը վստահեցրեց, որ շատ կարճ ժամանակում իրանք պատրաստեն համապատասխան հաստատուղթ։ Հանդիպման ավարտին Գագիկ Ծառուկյանի հանձնարարականը մեկն է՝ լինել առավելագույնս ակտիվ ու նախաձեռնող միջազգային բոլոր կառույցներում արժանապատվորեն ներկայացնել Հայաստանը եւ աշխատել իշահ մեր պետության եւ հայ ժողովրդի։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։